ժողովի արդյունաբար պատգամավորներ, սիրելի ներկաներ, հրավիրյալներ, այսօր շատ խորհրդանշական օր է բոլորիս համար, և մենք հավաքվել ենք միաժամանակ նշելու անկախության հռչակագրի 32-րդ տարեդարձը, բայց եկել ենք մի փոքր տագնապով, եկել ենք խորին մտահոգությամբ, եկել ենք նաև մեր փորձառությունը, եթե կուզեք մեր կոչը այդ փորձառության իմաստով հնչեցնելու, կոչնակ հնչեցնելու մեր ժողովրդին, համայն հայությանը, Արցախին, և ասելու, որ մենք գտնվում ենք մի վտանգավոր, շատ վտանգավոր եզրափակում։ Այս առումով այսօրվա մեր գերագույն խորհրդի խորհրդանշական նիստը ունի իր պատմական, այսպես ասած, նշանակությունը։ Նախ ես առաջին ուզում եմ շնորհակալություն հայտնել Էդգար Ղազարյանին։ Այս խոհեմ երիտասարդին, որը մեր գործընկերոջ որդին է, և իր նախաձեռնությամբ է կայանում այսօրվա անկախության հռչակագրին նվիրված մեր նիստը խորհրդանշական։ Թեև անցած 32 տարիների, որքան հիշողությունը չի դավաճանում, մենք պետականորեն այս կամ այն կետ նշել ենք այդ նիստը, նշվել է պետական հոգատարության ներքո։ Դա կարող էր չլինել այսպիսի ընդարված նիստի ձևաչափով, բայց այս կամ այն կետ նշվել է պետական հովանավորության ներքո։ Առաջին անգամ, որ այս նիստը մենք կայացնում ենք անհատ մարդու նախաձեռնությամբ, որի համար ես իմ խորին շնորհակալություն եմ արտահայտում։ Ես ուզում եմ մեր ներկաներին և մեզ դիտողներին ու լսողներին տեղեկացնել, որ ես երջանիկ ու հպարտ եմ, որ գերագույն խորհրդի պատգամավոր եմ եղել, ես հպարտ եմ, որ գերագույն խորհրդի նշաձողը, որ մենք սահմանել էինք, այդ նշաձողը դեռևս անցել է 32 տարի, բայց չի հաղթահարվել։ Նշաձողը դրական իմաստով, արդյունավետության իմաստով, գերագույն խորհրդի գործունեության, ինտելեկտուալ իմաստով, հարցերի նկատմամբ ունեցած քննարկումների, այսպես օբյեկտիվության, մեր պատմական առաքելությունը կատարելու ճշմարտության իմաստով, այդ նշաձողը դեռևս հաղթահարված չի։ Կարծում եմ, որ անշեղտելի սա փաստ է, և այդ մասին բազմիցս ասվել է։ 1400 օրենք և որոշում ենք ընդունել։ Կեցես, ազատար։ Տրամանություն ու։ Այո։ Հիմա, մենք գերագույն խորհրդի պատգամավորներս կանգնած ենք եղել ակունքներում մեր երկրի անկախության, ժողովրդավարական ինստիտուտների ստեղծման և նրանց հետագա կայացման գործում։ Այս իմաստով դուք հիշեք անկախության հռչակագիր, դրանից հետո բոլոր ժողովրդավարական, այսպես ասած, ինստիտուտների ստեղծում, մենք թողնելու ինձ, սա անհամեստություն չի, մենք նախահայրերն ենք այս պետության կայացման, այս պետության ստեղծման, այդ ինստիտուտների ստեղծման և նրանց հետագա զարգացման։ Այսօր մասնավորապես ես եկել եմ շատ սրտից մեծ ցավով, 10 օր առաջ էլ սրտից նոպայ եմ ունեցել և ստիպված երեկացնեմ եմ դրել, բայց նաև գուցե այդ պատճառով, որ մեր ստեղծած այդ ժողովրդավարական ինստիտուտների գոյությունը, նրանց նշանակությունը, նրանց պատմական առաքելությունը, ցավոք սրտի այսօր ես բարձր եմ գտնում, ոչ միայն ոտահարվել եմ, ոչ միայն անտեսվել եմ, այլև անթույլատրելի ձևով այդ մասին չեմ ուզում ընդհանրապես խոսել։ Ես մեկ-երկու օրինակի վրա ասեմ ձեզ, որպեսզի ավելի պատկերավոր լինի։ Սահմանադրական դատարանի օրինակ դարձա։ Թվում էր, թե մեր սահմանադրության, այսպես ասած, պաշտպան չհաշվեմ Հանրապետության նախագահին, սահմանադրության պետք է լիներ սահմանադրական դատարան։
ինչ վարկ, ինչ վարվելակեր դրսևորվեց սահմանադրական դատարանի նկատմամբ։ Սա է ժողովրդավարությունը։ Իմ սյունքը ցավում է, որ մենք ստեղծել ենք այդ ժողովրդավարական ինստիտուտները, բայց դրանց նկատմամբ վերաբերվում է ցավոք սա, թե այսօր իշխանությունները ընդհանուր առմամբ հանդեսում են եւ չեն տալիս պատշաճ ուշադրություն առնվազն։ Հարճակագրի մասին եմ ասում։ Հարճակագիրը լոկ փաստաթուղթ չի, այո, բան դառնում է։ Դուք շատ ճիշտ եք ասում։ Հարճակագիրը դա նույնպես ինստիտուտ է, ինչպես նախագահական ինստիտուտը։ Այդպես էլ հարճակագիրը ինստիտուտ է, քանզի այն ավելի բարձր է դրված նույնիսկ սահմանադրությունից, երակա է սահմանադրության նկատմամբ։ Եվ այդ ինստիտուտի նկատմամբ վերաբերմունքը ինչպիսին է։ Այսօր նայեք, մեր ոչ միայն այսօր իշխանությունները, գուցե նախկինում է, նախկին իշխանությունների կողմից է, որոշակի օրեր ինչ-որ ձևով անկախության հարճակագիրի նկատմամբ այդ պատշաճ վերաբերմունքը չի եղել։ Բայց երբ որ վերլուծում ենք ընդհանուր առմամբ, նաև է տեսնում, որ այսօրվա իշխանությունները ընդհանրապես, ինչպես սահմանադրության նկատմամբ, այնպես էլ հարճակագիրի նկատմամբ, ասես անտարբերությունը ուղղակի հանցագործ անտարբերությունը դրսևորում։ Շատ ներողություն եմ խնդրում, շատ տհաճ օրինակը վերելու համար դարձել են փալաս, դարձել են ոտի տակի տրյապկա։ Եվ չի կարելի այդ մասին, այս մասին բարձրաձայն չասել։ Այսօր մենք նաև հավաքվել ենք այսօրվա խորհուրդը, որպեսզի ընդգծենք, որ ներկայիս իշխանությունների կողմից մեր հրճակագրի նկատմամբ դրսևորած վերաբերմունքը առնվազն հանցագործ անտարբերություն է, եթե ոչ ուղիղ հանցագործություն։ Չի կարելի հրճակագրի նկատմամբ դրսևորել այդպիսի վերաբերմունք։ Իմ սիրտը ցավում է, օրինակ, այո, ցավում է, եւ ես վստահ եմ իմ շատ գործընկերների երակող խորհրդի, որ մենք այս հրճակագիրը չենք ստեղծել, որպեսզի այսպես անտեսի ու գնա։ Չեմ ասում, որ խորհրդանշական նիստեր անենք, տարեդարձերը նշենք, այլ հետևենք նրա տարին ու հոգուն։ Մենք այսօր հեռացել ենք դրանից։ Մենք պահպանում ենք ինքնիշխանությունը մեր երկրի։ Մենք պահպանում ենք այն ավանդույթը, որտեղ մեր հրճակագիրի մեջ նշված է հետամուտ լինել հայոց ցեղասպանության միջազգայինորեն ճանաչման գործընթացը։ Դուք կարող եք հիշել մի դեպք մեր նախկին իշխանությունների առաջին նախագահ, երրորդ նախագահի իշխանության տարիներին, որ մենք երբևէ մոռացության մատնասին ենք անկախ միջազգային ճանաչման անհրաժեշտությունը ցեղասպանության։ Այսօր մենք խոսում ենք դրա մասին։ 4.5 տարի անցել է, նոր իշխանությունները եկել են։ Մենք հրճակագրի կարևորագույն այդ հիմնասյունային կետերից մեկը պահպանում ենք, թե չենք պահպանում։ Բացարձակապես, դուք կարող եք նշել 4.5 տարվա ընթացքում որևէ երկրի անուն, որը հայոց ցեղասպանության ճանաչման առումով տվել է իր համաձայնությունը, ինչպես դա արվել է նախորդ իշխանությունների ժամանակահատվածում։ Կա մեկ կա պետություն, Թագուհի ջան, ես կարողա չեմ հիշում։ Դա կարելի ասել, որ ամնի նախագահի բարի կամքի դրսևորում է եղել հայտարարության տեսքով։ Օրինական ձևով չգիտեմ, գուցե սխալվում եմ, ներողություն եմ խնդրում, համենայնպես մեկ։ Հաջորդը, ես գալիս եմ ժողովրդավարացման խնդրին։ Ներողություն, պարոն Ավոք խնդիրը նա է, որ իշխանությունը որևէ ցեղքայ չի արել, որպեսզի հետապնդի ցեղասպանության ճանաչումը եւ դատապարտումը։ Ես դա եմ ասում։ Հայ դրա կարելի են հայ համայնքը եւ հայկական Ամերիկայի օրինակով։ Այո, համաձայն։ Եվ այդ երերում ես հիմա ուզում եմ երկու խոսք ասեմ ընդհանրապես ժողովրդավարական գործընթացների մասին։ Մեր երկիրը ժողովրդավարական պետություն է։ Վաղուց իրեր հաստատված։ Հիմա մենք այդ ժողովրդավարացման ակունքներում կանգնած մարդիկ ենք, որ նայում ենք այսօրվա ընթացքը։ Համաձայն ենք, որ ժողովրդավարությունը մեր երկրում ընդառնում է պատշաճ ձևով եւ այնպես, ինչպես մենք նախատեսել էինք, ինչպես մենք սահմանել էինք այդ կարգը։ Մի հատ պարզ օրինակ եմ ուզում ասել։ Դուք բոլորը հավանաբար դիտում եք մեր կառավարության նիստերը, հա՞։ Մեկը ներշնելիս մի դուրա բացում, ներս է մտնում հոմն անձնավորություն, և բոլորը այն
հայտի կենտանում ման խարտանած, սաց վերը թողնում, մենակը ժեստը չեր անմատը։ Ես դեն ժողորդահարական երկիր երկ չեն տեսել, որև հետեր, որ լինի այդպիսի պաշտամունքի, ես չգիտեմ, անձի պաշտամունքի կամ տսեղորման այդպիսի էլեմեն։ Սա է ժողորդահարական։ Սրանք են ժողորդահարության ատրիբուտները։ Ես ուր եմ գնում։ Այդպիսի իրավիճակ երևի, ես չգիտեմ, Կորեայում հավանաբար չկա այդպես բան։ Վեր թռնել, երկրպագել, մոլական ձևով։ Հաջորդը, մենք հիմա ճիշտ ասած աշխարհը հավաքել, որ հավաքվել ենք, նաև մեր մտահոգությունն է երկրում ստեղծված այս իրավիճակը, այս պարարտվածության իրավիճակը, Հայաստան սփյուռ, Հայաստան Արցախ, այս եռամիասնությունը խախտված։ Մենք կանգնել ենք մի իրավության առջև, երբ որ մեր երկիրը կորցրել է իր միջազգային հեղինակությունը ամենուրեք, ամենուրեք, այսօր մենք չգիտեմ, որ կարգի պետությունների շարքին ենք դասվում։ Դաշնակցային հարաբերություններ, դաշնակիցներ, բարեկամներ, հարևաններ, այսօր մեր կառավարության գործունեությունը արտաքին քաղաքականության։ Ես չգիտեմ, ով ինչպես է գնահատում, բայց ես չեմ տեսնում այդպիսի քաղաքականություն ընդգծված, որը տեսնում եմ մենակ Շեբենա բիտումային տրամաբանություն կառավարության գործունեության մեջ, ասֆալտի հետ պայմանավորված։ Նայում եմ մեր կառավարության նիստերում քննարկվող հարցերի օրակարգերը, ուղղակի ապշում ես, թե նուժելի, միթե մեր այսօրվա իրավիճակում սրանք են մեր օրակարգային խնդիրները։ Ինչպես կարելի այդպես նայել։ Նայում եմ ազգային ժողովի, այսպես ասած, միասնա ղեկավարությունը, օկտոբերի արկելով ընդդիմությունը չի մասնակցում նիստերին։ Քելլեչային տրամադրություն, քելլեչային տրամադրություն։ Հասել ենք ընդեղ, որ ազգային ժողովի նախագահի տեղակալը, դու ընտրված մարդ ես, դու ներկայացնում ես կոնտրոլներին։ Ենթադրել կոնտրոլների մեկը ես եմ։ Դու ինձ հարցրել ես, որ իմ անունից ցավակցում ես, այդ ինչ որ մի ավտո վթարի դեպքի կապակցությամբ քելլեչին։ Ո՞վ ես այդ իրավունք տվել ժողովրդի անունից, դու ցավակցում ես այդ։ Մեն դեպքում, երբ որ եղավ մի օրը, ես ինքս հոկտեմբերանից եմ։ Ապրիլի 24-ին գալիս են թուրքերը, հավաքվում են Մարգարայի կամուրջի մոտ, եւ ընդդեմած Ռամադանի առիթով նշում են ու ուրախանում են քեֆ են անում։ Դիտավորը, հենց այդ օրը, ապրիլի 24-ին։ Այդ ոնց է ասել, որ մենք հիմա ինչ որ Թուրքիայում մի այսպես ասած հետ ու մեքենախաբեր են իրար, մենք պիտի քլչին ցավակցում արդեն։ Ո՞վ ես դու, պարոն Ռուբինյան։ Քո հայրն է մեր նստած եղել այս գերագույն խորհրդում, եւ մեզ հետ միասին այս ժողովրդահարական, այսպես ասած, գործընթացների հիմնադիրներից մեկն է։ Ազատ է։ Ազատ ու է։ Եվ հիմա ավարտում եմ ես։ Ռեգլամենտը չեմ ուզում փախնել, ավարտում եմ։ Հարգելի գործընկերներ, ես շատ ուրախ եմ, որ այսօր մեր ազգային ժողովի պատգամավորներն են այստեղ մեր տան։ Մեր պատգամավորական խմբակցությունների ներկայացուցիչները, եւ ես կուզում եի, որպեսզի մենք այս իշխանությունները մեզ անտեսեցին։ Անտեսեցին, գոնե կարելի է գերագույն խորհրդի վաստակաշատ մարդկանցից, պատգամավորներից ոմանց պահել իշխանության նողակներում, խորհրդականի կարգավիճակով, ես չգիտեմ, ինչ որ մարդկանց մի կարգավիճակով, որ իրենց խորհրդներ տային, բայց քանի որ այսօր մեր իշխանությունները որևէ խորհրդի, որևէ բանի կարիքում են, ամենագետները, ամենագետները։ Ինչպես։ Պահել է, ուներ, արտաշես ուներ։ Հա, դե եթե դուք են երկուսին նկատի ունեք, ուրեմն նրանցից մեկը, անունը չեմ ուզում տալ, գերագույն խորհրդում էլ այդ պարակտիչ իր գործնեության փայլեց, եւ իսկ մյուսի մասին չեմ ուզում ասել, որտեւ հարց չեմ համարում որևէ որակում տալու, հարց չեմ համարում։ Այս առումով ես ուզում եմ ինձ շնորհակալությունը մեկ անգամ ևս հայտնել Էդգար Ղազարյանին,
հայտնել այդ լավ երիտասարդին, այդ իսկական հայ մարդուն, այդ դաստիարակություն ստացած երիտասարդին, որը իսկապես սրտացավորեն այսօր մտածում է մեր պետության, մեր հայրենիքի, մեր ապագայի, մեր երեխաների ապագայի մասին։ Մենք ես մասնավորապես, որտեղ իրավունք չունեմ բոլորիս անունից ասելու, մասնավորապես կանգնած եմ Էդվարդ Ղազարյանի բոլոր տեսակի առաջարկությունների եւ նրա իր ձեռքի ցանկությունների կատարման նպաստելու այդ ռեժիմության կողքին, դինել եմ աջակից եւ ըստ ամենայնի իմ ուժերի ներածի չափով իմ փորձով եւ հորդորում եմ իմ գործընկերներին, հորդորում եմ մեր ժողովրդին, հորդորում եմ, որպեսզի կանգնեն այն ուժերի կողքին, այն մարդկանց, այն անհատների կողքին, որոնք մտածում են այսօրվա իշխանություններին պետքա ասել ստեսություն, դուք ավարտել եք ձեր գործունեությունը, մարդը իսկ գործը արել է, պետքա թողի ու հեռանա։